5 հետաքրքրիպաստ պիցաների մասին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամեն վայրկյան պատվիրում են 350 կտոր պիցա։ Lady Gaga-ն $1,000,000 է ծախսել հյուրանոցի մոտ հավաքված երկրպագուների պիցա հյուրասիրելու համար։ Պիցայի ռեստորանները մի տարվա ընթացքում գնում են $4 բիլիոն պանիր։ Աշխարհի ամենաարագ պիցա պատրաստողը կարողանում է 2 րոպեում պատրաստել 14 պիցա։ 1987 թվականից հոկտեմբեր ամիսը դարձավ պաշտոնապես աշխարհում պիցայի ամիսը Ամերիկայում։